Եվ այսպես շարունակում ենք թողարկումը արդեն տաղավարում ինձ հետ է Արդար Հայաստան Կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանը։ Բարի երեկո։ Բարի։ Պարոն Նորիկյան, Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությունը, կարծում հայտարարության ծանոթ եք, եւ այստեղ շատ վտանգավոր մի ձևակերպում կա, Ադրբեջանն ասում է, որ ներքին հանդի հատվածում սրացման պատասխանատվությունը հայկական կողմի վարձկաններին է։ Եվ նաև նրանց ներկայությունը կապում է Եվրամիության դիտորդական առաքելության հովանավորության հետ, ինչը սպառնալիք է ստեղծում ադրբեջանցի զինծառայողների հետ։ Կարծես թե նորություն ունենք ադրբեջանական կողմից մեզ վերագրվող, հա, ձևակերպումներում կամ որակումներում, ինչ հեռահար նպատակներ ունի այս ձևակերպումը վարձկանների ու Եվրամիության դիտորդների վտանգավոր լինելու փաստը։ Նախ շնորհակալություն հրավերի համար, երկրորդը մենք շատ կարևոր է, որ մենք մեր հանրությանը տրամադրենք այն տեղեկատվությունը, որը որպեսի բոլորի համար պարզ լինի, ինչի մասին։ Նախ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով է վարձկանությունը դիտարկվում է քրեական օրենքով արգելված առարկ, եւ վարձկանության հանգամանքը հաստատելու համար պարտադիր պայման է, որպեսի վարձկանները չլինեն տվյալ պետության քաղաքացի, այսինքն որպեսի Հայաստանի Հանրապետության պետական սահմանները սահմաններին առկա լինեն վարձկաններ, անհրաժեշտ պարտադիր պայման է, որ վարձկանները պետք է լինեն օտար երկրացի, նրանց համար որոշակի Հայաստանի Հանրապետության իրավասու մարմինները, ասենք, վճարի հետ կապված իրավապայմանագրային հիմք ունենան։ Եվ երկրորդը, վարձկանության տերմինը շրջանառության մեջ դնելը արտաքին լսարանի համար շատ կարևոր է, որովհետև միջազգային հանրությունը վարձկանության նկատմամբ ունի շատ կոնկրետ ուղղակի վերաբերմունք բացասական առումով, եւ տպավորություն է ձևավոր, փորձ է արվում ձևավորել, որ Հայաստանը վարձկանների միջոցով փորձում է սադրանք ենթարկել ադրբեջանական զինուժին կամ ադրբեջանի պետությանը, դրանով իր, այսպես ասած, ոչ կառուցողական մոտեցում դրսևորել խաղաղության պայմանագրի կնքման գործընթացի վրա։ Իսկ այստեղ Եվրամիության խաղապատ այդ դիտորդների առկայության ֆոնը էլ ավելի է գեղեցկացնում, ամբողջացնում ըստ ադրբեջանական ընկալման, որ տեսեք, Հայաստանի հովանավորները փորձում են Հայաստանին պաշտպանել անգամ վարձկաների միջոցով, Եվրոմիության դիտորդների հովանու ներքո վարձկաները, այսպես ասած, իրականացնում են Ադրբեջանի նկատմամբ սադրանքներ։ Իհարկե սա հիմարություն է մեղմ ասած, եւ կարծում եմ հենց Հայաստանի պետության իրավասու մարմինների սուր պարտականությունը պետք է լինի ճշգրտորեն ներկայացնել իրավիճակը, թույլ չտալ, որպեսզի Ադրբեջանը մանիպուլացնի տեղի ունեցած սադրանքը, գլխիվար շուրտա իրականությունը, փաստորեն ստացվում է մի բան, զոհը մեղավոր է, փաստը մնում է փաստ, որ հայկական կողմը ենթարկվել է ուրեմն ռազմական հարձակման, նախ վատ է, որ չի պատասխանել, արժանի հակարված չի տվել, ես այստեղ շատ անկեղծ եմ ասում, իմ վիրավորանքի, բողոքի, դժգոհության ձայն եմ բարձրացնում, պետական սահմանին կանգնած զինվորը նաև նրա համար է, որ հարկ երկրած դեպքում պետք է պատասխան կրակ արձակի եւ ճիշտ հակահարված, համարժեք հակահարված հասցնի։ Գիտեք ինչ, ես հասկանում եմ բոլոր դժվարությունները, դժգոհությունները, պրոբլեմները, այդ դեպքում եթե մեր զինուժը հակահարված տալու խնդիր չունի, ինչի համար է զինուժը։ Դե գուցե իրավիճակը չսրելու համար։ Շատ լավ, բայց բոլոր դեպքերում իհարկե մենք չենք ուզում սրել իրավիճակը, բայց դրանից օգտվում են միշտ շտամին, ավելի է լեկտիանում, ավելի սանդարձակ է դառնում։ Ես բազմաթիվ անգամներ արձանագրել եմ, ես պատերազմի հրձիկ չեմ, իսկ Աստծո, բայց Ալիևի լեզուն կարճացնելու եւ նրա քթին տալու համար միակ ուղին նրան նման խոսելն է, նրան նման պատասխանելն է, արժանի հակահարված տալն է։ Հետո չէ, եթե դու պետություն ես, դու պարտավոր ես բոլոր թույլատրելի միջոցներով պաշտպանել քո պետականությունը, քո անվտանգությունը։ Հակառակ դեպքում, Ժիրայր, եթե մենք այդ տրամաբանության կարաշտորվենք, ալիևենք հա առաջ են գալու, սրա մասին է խոսքը։ Տեսեք, երբ մենք խոսում ենք այս վտանգավոր ձևակերպումից, ադրբեջանական կողմի վարձկաններ, հա, այս որակումից, եւ նաեւ նշում են, որ դա տեղի ունենում Եվրոպական միության դիտորդական առաքելության հովանու ներքո, այսպես ասած, այս դիտորդական առաքելությունը ամենօրյա զեկույցներ է ուղարկում Բրյուսել, եւ բնականաբար կփաստի դրանցում, որ Հայաստանի սահմանային վարձկաններ չկան, բայց գուցե այս ձևակերպումը նաեւ վտանգավոր է դառնում, որ հենց նման գրեթե նույնական մոտ վերաբերմունք նույն Ռուսաստանի Դաշնությունը ունի այդ առաքելությանը Հայաստանի սահմանների։ Այն, որ Ռուսաստանի Դաշնությունը ի սկզբանե խանդով կամ համենայն դեպս ոչ դրական լույսի ներքո է գնահատել տարածաշրջանում Եվրոմիության
arachelutiană, da, acnait paste. Ei vor arăta și genul ierumen, că e daile paste. Ei vor rusa asta ne dar sunt arta din gorzirii na halucian, macar dacă mește apes grete amenoria regimov, că n-ar cum e arăta și genul Hayastani, voș caruțogacan, dar se vor vor var că găți masin, da, ele acnait. E că par scoceng idei anunere, rusa asta ne ci voci ne ci el voci ne lu, mer tarată și geană, vorbe ail arta tarată și geană, ai subiecti, arabe leve zevro miuțean, vorbe arachelucea nelcauțiune. Acnait e, da, hosume mi bani masin, vor rusa can arachelucea, iete zahovași, amene de pe zbavare, el ci tarată și geană, mer cantinere, spas archelu hamar. Avelin, hence dășgoițean, nenas gorțu neițean, dășgoițean, hete vancove, Europa ca în arachelucuna hasel, mertarată și gean. Ai hântire, Europa ca în arachelucuna gorțu neițune, vorcanove, arțunave, toeng, da. A când hai te vor ne rachel heta pentru mine, irenz razma vara ca șaire, irenz heta pentru doc șaire, vor încă ca rogan es pulum, hamăcten mere razma vara ca șaire, bați. Այն որ փորձ է արվում պատրվակ ձևավորել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև արկա հակամարտությունը կամ չկարգավորման գործընթացը ավելի հեռացնելու, դա էլ է փաստ, որովհետեւ ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում նաեւ այսօր ՀԱՊԿ-ի գեներալներից մեկի հայտարարությունը, համաձայն որի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բախումը կարող է տարածաշրջանում նոր էսկալացիայի առիթ ստեղծի եւ հետեւաբար իրենք ինչ որ ուշադրություն են հրավիրում, իրենք ողջունում են, հորդորում են, հնարավորն է շուտ խաղաղության պայմանագիր կնքելու, բայց մենք պետք է հասկանանք մի բան. Խաղաղության պայմանագրի կնքումը միայն պայմանավորված չէ Հայաստանի եւ Ադրբեջանի ակնկալիքներով ու ցանկություններով։ Երանի թե այդպես լիներ, տարածաշրջանում այդ երկրները կարողանային ինքնուրույնաբար լուծել իրենց հարցերը։ Ակնհայտ է, որ բազմաշերտ գործընթացներ են տեղի ունենում, որը միայն պայմանավորված չէ երկու երկրների հնարավորություններով ու ցանկություններով։ Այս ադրբեջանական հայտարարության թեման փակելու համար ես ուզում եմ հիշեցնել, որ վարձկանների մասին Ադրբեջանը խոսել էր արդեն 44 օրյա պատերազմից հետո, դա վարձկաններ անվանելով ներկայացնելով Արցախի պաշտպանության բանակը, ուժային կառույցները եւ այլն, եւ սեպտեմբերի 19-ի գործողությունները որակեց որպես հակահաբեկչական գործողություն, եւ այստեղից հարցը՝ Բաքուն ինչ որ հատուկ գործողություններ կարող է ծրագրել Հայաստանի սահմանի հետ կապված, որովհետեւ դիվանագիտական խոսքը դա դրանից ենթադրում է քաղաքականության մշակումը կամ հակառակը։ Տեսեք, ընդհանրապես ես չեմ բացառում, որ Բաքուն ինչ-որ քարոշական ֆոն է ստեղծում, որևէ սադրանք իրականացնելու համար, բայց եթե Արցախի կամ ազատագրված տարածքներում որոշակի գործողություններ իրականացնելու համար իրենք կարող էին վկա կոչել այս կամ այն միջազգային նորմը եւ ապավինել միջազգային հանրության արդվանը, աջակցությանը, Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ իրենք որևէ այդպիսի ռազմական ագրեսիա իրականացնելու իրավունք չունեն, բայց հասկանալի է քարոշչական ֆոնը, իրենք փորձում են ամրապնդել այն միտքը, որ Հայաստանի Հանրապետության տարածքին սահմանակից, ուրեմն իրենց տարածքերում, իրենց դեմ կանգնած են վարձկաններ եւ իրենց լեգիտիմ իրավունքն է պրևենտիվ կանխարգելիչ, ուրեմն հարձակման միջոցով կանխել հնարավոր հարձակումը Ադրբեջանի վրա։ Այն դեպքում, երբ Հայաստանի իշխանությունները օրական 10 անգամ են հայտարարում, որ եղբա, այդ մենք երբևէ հարձակելու նպատակ չունենք, ընդհանրապես Հայաստանի ոչ անկախ Հայաստանի պատմության մեջ երբևէ Հայաստանը, երբևէ Արցախը չի հայտարարել եւ որևէ նպատակ չունի հարձակվելու Ադրբեջանի վրա, որևէ ինչ որ տարածքային հավաքություն, ագրեսիվ գործողություններ, ռազմական արկածախնդրություն, ճիշտ հակառակը, մենք միշտ եղել ենք պատասխանողի դերում, պատասխան ռեակցիա տվողի դերում։ Այդ խնդիրը, որ Ադրբեջանը գտել է մեր թույլ տեղը, ավելին գտել է միջազգային հանրության թույլ տեղը, Ադրբեջանը փորձում է տարբեր խաղային, ուրեմն կոմբինացիաների իրական գործման միջոցով հաստել իր առջև դրված խնդիրների լուծմանը։ Այդ մենք ենք, որ պետք է հետևություններ անենք, հասկանանք, որ նաև այո, կեղտոտ տեխնոլոգիաների կիրառմամբ Ադրբեջանի ցավոք սրտի երբեմն հաջողվում է արձանագրել արդյունք։ Հետևաբար մեր խնդիրն է դիվանագիտական ճակատում, պաշտպանական ճակատում, Հայաստան-Ադրբեջան սահմանային թույլ չտա նախ այսպիսի սադրանքներ, երկրորդը տալ արժանի հակահարված, երրորդը բոլոր ճակատերով աշխատել թույլ չտալու համար, որպեսզի ադրբեջանական նարատիվները հաղթեն, ինչի մասն է խոսքը։
տեսեք, ասում են, որ ներքին նաև համերաշխությունը հիմա անհրաժեշտ Հայաստանին, որպեսզի կարողանա դիմագրավել այդ չվերացող սպառնալիքին պատերազմի ու առավելևս կարողանա խաղաղության պայմանագիրն ի վերջո կյանքի կոչել։ Ներքահայկական կյանքում ըստ ձեզ ինչ է կատարվում։ Ներքահայկական կյանքում գիտեք ինչ, նախ համերաշխություն, որ անհրաժեշտ է, դա միանշանակ իհարկե ցանկացած հասարակություն չի կարող զարգանալ, ցանկացած պետություն չի կարող զարգանալ չարության ու ատելության մտոլորտում։ Սա թող ակսիոմա լինի եւ բոլորիս ակաժներին օղ լինի։ Հնարավոր չի ընտանիքում լինի չարություն, իրար միսուտել ու հանկարծ այդ ընտանիքում բարեկեցություն լինի։ Անհնար բան է։ Հետևաբար նույնը պետությունն է, նույնը հասարակությունն է։ Այո, պետք է արձանագրել, որ մեր հասարակության մեջ այսօր կա այդ համերաշխության բացակայությունը։ Մեզ անհրաժեշտ է քաղաքացիական հաշտություն բոլոր ռիսկի մեջ։ Ես չեմ ասում ճիշտ հասկանանք, ես չեմ ասում հաշտվել հանցագործների հետ, ես չեմ ասում հաշտվել պետությունը կեղեքաստերի, ձախողաստերի, տապալվածների, տապալացների հետ, իսեր աստու, սրա մասին չի խոսքը։ Ես անհրաժեշտ հերթին ուզում եմ, որ մեր հասարակությունը ինքը ֆիքսի իր նպատակը, Հայաստանի Հանրապետության նպատակը եւ Հայաստանում ապրող քաղաքացիների նպատակը, որն է։ Ներքահայկական կյանքում գիտեք ինչ, եկեք ընդունենք հետեւյալը, որ 2021 թվականի արդար խորհրդարանական ընտրություններից հետո քաղաքական բալանսը խախտվեց։ Մենք ունենք ֆեյք ազգային ժողով, ֆեյք ասելով ինչ նկատի ունեմ, այո, ֆորմալ առումով տեղի են ունեցել արտահերթ խորհրդարանական ընտրություններ, հասարակությունը գնացել, ընտրել է գործող իշխանությունը, դիտխոսային ընդդիմությունը, բայց հիմա որ հետին հայացքով նայում ենք հանրային տրամադրությունները, արդյոք մեր հանրային տրամադրություններն է արտահայտում այս ազգային ժողովը։ Այսինքն այս ազգային ժողովի քաղաքական խճանկարը ի՞նչ է մեզ ցույց տալիս։ Մենք գործ ունենք գործող իշխանության հետ եւ նախորդ իշխանությունների հետ, որևէ ուրիշ քաղաքական ուշ, քաղաքական հոսանք կամ քաղաքական միավոր ներկայացված չէ։ Այսինքն այսօրվա եւ երեկվա Հայաստանի պատասխանատուները հայտնվել են քաղաքական, այսպես ասած, թիվ 1 մարմնում եւ իրենք են պատասխանատու ամեն մեկի իր չափով։ Այսինքն կոչ եք անում արտահերթ ընտրությունների։ Գիտեք ինչ, չէ, ես այդպիսի կատեգորիկ, այսպես ասած, կոչ անելու ուրեմն հակված չեմ, որովհետեւ ես խորապես համոզված եմ, ժողովուրդը շատ հիասթափված է, որովհետեւ 18 թվականից հետո 3 տարում 2 արտահերթ խորհրդարանական ընտրությունները, առավել եւս այն հոգեվիճակում, որում գտնվում է մեր ժողովուրդը, առավել եւս քաղաքական ուժերի կայացվածության առումով, ճիշտ հակառակ հիմա շրջանառության մեջ է դրվել նոր համանդրություն ընդունելու գաղափարը։ Ես կարծում եմ, որ այդ նոր համանդրության ընդունման գործընթացը պետք է իսկապես դառնա ջրբաժան, պետք է ջրբաժան դառնա Հայաստանի իրապես մտահոգ քաղաքացիների եւ Հայաստանի իրական խնդիրները որպես պատրվակ օգտագործողների միջև։ Մենք պետք է կարողանանք իսկապես քաղաքական պատասխանատվություն ստանձնել ու կարողանանք իսկապես առողջացնել քաղաքական դաշտը։ Ես խորապես համոզված եմ, որ եթե գործող քաղաքական վերնախավը ցուցաբերում է այսպիսի քաղաքական խիզախություն նոր համանդրության ընդունման, պետք է ունենա նաև այդ քաղաքական խիզախությունը հայտարարելու, որ այդ համանդրական ակտը չընդունվելու դեպքում պետք է հրաժարական ներկայացնի, որից հետո նոր նշանակվեն արդեր խորհրդարանական ընտրություններ։ Ես խորապես համոզված եմ, որ այս իրավիճակից մենք պետք է դուրս գանք, այսինքն ի՞նչ է ստացվում, ժիրայր։ Ստացվել է մի բան, մենք գործող իշխանությունները բոլոր հնարավոր ու անհնար ձախողումների, տապալումների պատասխանատվությունը կցում են նախկին իշխանությունների վրա։ Նախկին իշխանությունները հնարավոր բոլոր ձախողումների ու տապալումների պատասխանատվությունը կցում են ներկաների վրա։ Արդյունքում մենք գործ ունենք հավերժական թվացող այս գզվրտոցի հետ, իսկ արանքում կորչում են Հայաստանի ռազմավարական զարգացման հարցերը, խնդիրները, նպատակները։ Մենք դուրս չենք գալիս այս փակ ցիկլից, հետևաբար մեր խնդիրն է որակապես նոր քաղաքական միջավայրի ձևավորման համար տանել իրական աշխատանքներ։ Իսկ այդ ընթացքում եթե կլինեն անհրաժեշտություն արդեն խորհրդարանական ընտրությունների, շատ լավ, ես որևէ խնդիր չեմ տեսնում։ Դուք այսքան կողմ եք նոր համանդրությանը։ Խնդրում ճիշտ հասկանանք, նոր համանդրության մասին չի խոսքը։ Եթե նույնիսկ նոր համանդրություն պետք է ընդունվի, այդ նոր համանդրության հիմքում չպետք է խեղաթուրվեն մեր
անկախ պետականության հիմքում դրված արժեքները, դրանք չպետք է նենգափոխվեն ու նորովիշ շարադրվեն։ Ավելին, ես մեր կուսակցությունների առաջիններից մեկն էր, ով հանդես եկավ հայտարարությամբ, հենց Նիկոլ Փաշինյանի նոր սահմանադրության մասին խոսելու հենց հաջորդ օրը, ընդգծելով հետևյալը, որ նոր սահմանադրության ընդունման առաջարկությամբ պետք է հանդես գան նոր իշխանությունները, որ նոր իշխանությունը կարող է ունենալ այնպիսի գերլեգիտիմություն, որը կարող է ժողովրդի առաջ հանդես գալ նոր սահմանադրության ընդունման առաջարկով, որովհետև եկեք ընդունենք մի բան։ Իհարկե ես հասկանում եմ գործող իշխանության երկրպագուները, այսպես նաև որոշակի ֆեյքային ոմակով հարցակվում են, բայց ուզում եմ հասկանալ, որ օբյեկտիվ ես մտածող մարդկանց հետ եմ ուզում խոսել։ Եղբայր Նիկոլ Փաշինյանը այլևս չունեն լեգիտիմությունը, այլևս չունի այն քաղաքական վարկանիշը, որպիսի կարողանա այս գերհզոր, գեր ուրեմն կարևոր ծրագիրը իրականացնել։ Իսկ սահմանադրություն առավելևս նոր սահմանադրության ընդունման համար ժիրայր անհրաժեշտ է հասարակական հանդուրժողականություն, որտեղ նոր սահմանադրության ընդունման գործընթացը դա առաջին հերթին քաղաքացիական հաշտության ու քաղաքացիական կոմպրոմիսի գործընթաց է։ Չարության ատելության մտնոլորտում վերջիվերջո ի՞նչ է սահմանադրությունը։ Սահմանադրությունը քո տան հիմնական պատն է։ Այդ տան հիմնական պատը պետք է տան բոլոր անդամներով դու կառուցես։ Եթե դու բոլոր անդամներով չես կառուցում, տան կեսը, չգիտեմ, տան անդամների մի մասը, չգիտեմ որտեղ է, մի մասը ինչով է զբաղված, եւ մի մարդ է որոշում, թե ինչպեսին պետք է լինի տան պատը, այդ տան պատը միշտ ծուռ է լինում։ Առավել եւս այն իրավիճակում, երբ չի բերվում դրա իրավաքաղաքական հիմնավորումը, նոր սահմանադրության ընդունման, ավելին կան կասկածներ, որ նոր սահմանադրության ընդունման պահանջը գալիս է դրսից, այսինքն կոնկրետ ինչ-որ երկիր քիթը խոտել է մեր երկրի ներքին գործերի մեջ, մեզ թելադրում է, որ դու քու երկրի խաղի կանոնները այսպես պետք է թելադրես, ու չկա այդ ֆիգուրը, չկա այդ սուբյեկտը, որ ասի, լսի, դու ով ես, որ պետք է միջամտես կամ պարտադրես կամ նման պահանջներ կայացնես։ Սրա մասին է խոսքը։ Այդ խոսույթը շատ գեներացնում է նաև խորհրդանական ընդդիմությունը, իշխանությունը հակադարձում է, որ ոչ խոսքը բովանդակության, նոր որակի պետության ստեղծման մասին է ու նման բաներ, բայց ես հիշեցնեմ, որ այսօր Ադրբեջանի նախագահի երթևնակալությունն էր Մեջլիսում, բնականաբար մի հսկայական հատված նվիրված էր Հայաստանին, եւ Ալիևը ասաց, որ իրենց համար խնդրահարույց է շարունակում մնալ Հայաստանի օրենսդրական դաշտը, որը պետք է վերանայվի, փոխվի եւ այլն։ Սրան արձագանքել է Հայաստանի վարչապետի Մամուլի Քարտուղարը, նշել է, որ դա բացառապես Հայաստանի Հանրապետության ներքին գործն է եւ որևէ արտաքին ուժ երկիր չի կարող Հայաստանին նման հարցադրում ներկայացնել։ Այս մասով իշխանությունը անդադ պնդում է, որ դա դրսից թելադրված օրակարգ չէ, եւ անգամ բերում օրինակ, որ օրինակ կապում են նաեւ դա եվրոպական հարթակների հետ, հա, այդ օրակարգը խաղաղության պայմանագրի հետ կապված, բայց ասում են ռուսական կողմում այդպեսի, օրինակ եթե Ռուսաստան ասում է, եկեք մեզ մոտ կնքեք խաղաղության պայմանագիրը, չի ասում գնացեք ձեր համանդրությունը, օրինակ փոխեք, նոր եկեք կնքեք, դանով ցույց են տալի, որ ասում են իշխանությունը, որ այդ պահանջը դրսից չի, այդ պահանջը ներսում է, վաղուցա ձևավորված, հիմա պիտի արվի։ Ուրեմն իմոտ այնպեսի տպավորություն է, որ գործող իշխանությունը ինչ ասում, ասում է, այս մի բանը ցենք, հետո կիսատ է թողում, ասում ենք այս մի հարցին։ Պարզապես ես խորհուրդ եմ տալիս Նիկոլ Փաշինյանին, փակել սահմանադրության թեման։ Իր իշխանությունը, իր կառավարությունը չունի այդ ներուժը, նախ մասնագիտական, քաղաքական, չգիտեմ, բոլոր առումներով չունի այդ ներուժը Հայաստանի Հանրապետությունում նոր սահմանադրություն ընդունել տալու, ավելին իրենց ընկալմամբ նոր պետության ձևավորման հիմքերը նախանշելու, որովհետև եղբայր, մենք տեսել ենք իրենց գործունեության կառավարման 6-ամյա շրջանը։ Ժիրայր, լավ է, վատ է, ճիշտ է, սխալ է, ես չգիտեմ որտեղից իրենց այդ մոտ այդ հավակնությունը, այդ իրենք այդ ինչ արդյունավետություն են ապահովել, որ հիմա ամեն ինչ արել, պրծել են, լավ, հանրային ինստիտուտներն են կայացրել, համակարգաստեղծ կառավարում են իրականացրել, պետական կառավարման արդյունավետություն են ապահովել, որևէ ոլորտում դրսևորել են շլացուցիչ հաջողություն, ցույց տվեք մեկ ոլորտ, ասեք, այս մարդիկ այս բարեփոխումն են իրականացրել, որը բերել է այս արդյունք արտադրության ոլորտում, գյուղատնտեսության ոլորտում, հանրային կյանքի մյուս ոլորտերում, դատաիրավական համակարգում, էկոնոմիկայի ոլորտում 3 տարի
Ներկայացնում են, բայց ասում են տնտեսությունը հսկայական աճեր ունի, ակտիվություն ունի, զինված ուժերում աննախադեպ բարեփոխումներ են ընթանում, դատական համակարգում այս վերջերս բարձրագույն դատական խորհրդի տեսանյութ էր հրապարակել պարզելու համար, թե ովքեր են եւ ինչն է մեղավոր համակարգի, այսպես ասած, խնդիրների համար ներկայացրեցին, ուղիղ չասեցին, բայց խոսքը մի քանի առանցքային դատավորների մասին էր ըստ այդ տեսանյութի, գտել են խնդիրները, հիմա լուծում են։ Լսեք, այդպես չէ էլի, որ Նապոլեոնը անմեղ է, իսկ նրա գեներալները մեղավոր են, այդպես չի լինում էլի, ձախողված գեներալներ են, բացի Նապոլեոնից, ոչ, ճակատամարտը ղեկավարում, պատերազմը ղեկավարում է գլխավոր հրամանատարը, եւ եթե ճակատամարտի այդ պատերազմի վերջնարդյունքում դու պարտություն ես կրել, քո առանձին ստորաբաժանումների ղեկավարները մեղավոր չեն, պատասխանատուն դու ես, հետո 6 տարին կարծում եմ բավական էր, բավական ժամանակահատված էր, որպեսզի մենք արձանագրենք, թե մենք ինչպեսի կառավարման հետ գործ ունենք։ Օբյեկտիվ, սուբյեկտիվ, լավ, աճի, սխալ, այս իշխանությունը ես չեմ զրանում ամեն անգամ մի բան ասել։ Այսպես կարող էր կառավարել եւ այսպես է կառավարել, այս արդյունքն է ցույց տվել։ Զինված ուժերում այսօր հսկայածավալ նշանակումներ են տեղի ունեցել։ Շատ լավ կտեսնենք արդյունքը։ Ես որոշ անձանց հերակա գիտեմ, այնտեղ կան մարդիկ, որոնք իսկապես բավականին լավ զինվորական կրթություն ունեն, եւ ես հույս ունեմ, որ գիտեք ինչ, անկախ մեր քաղաքական պատկերացումներից, մենք միայն վերջի սրիկան չի ցանկանա, որ երկրի բանակը վերափոխվի եւ դառնա ժամանակակից բանակ։ Ես կողջունեմ, եթե այդ փոփոխությունները դրականորեն ազդեն մեր զինվորական գրելի, այստեղ հարց չի կարող լինել, այստեղ քաղաքական խնդիր չկա, եւ ես ուզում եմ, որ բոլորս այդպես մտածենք։ Պարոն Նորկյան, նայ որպես իրավաբան ձեր դիտարկումն ինձ հետաքրքիր, ով վերջերս ազգային ժողովի ելույթի ժամանակ վարչապետը գաղտնազերծեց խաղաղության պայմանագրից մի կետ, որի շուրջ եկել են համաձայնության Հայաստանը եւ Ադրբեջանը, դա այն է, որ պայմանագրում ամրագրվածը չի կարող մեկնաբանվել ներքին օրենսդրությամբ եւ այլն, այսպիսի բաներ, եւ դե քննադատում են սրան, եւ սա էլ ներկայացնում են որպես իշխանության կողմից ապացույց, որ մեր փոփոխությունները օրենսդրական բաց ընդհանրապես կապ չունեն Ադրբեջանի կամ նրա ցանկությունների հետ։ Եթե այդ պայմանագրի դրույթները չեն որևէ ձևով մեկնաբանվելու մեր ներքին օրենսդրությամբ, ապա օրենսդրություն փոխում ենք ուրիշի պատվերով կոպիտ ասած, որ ի՞նչ անենք։ Ես նորից եմ կրկնում, հետևյալն է, համենայն դեպս հասարակության մեջ կա այդ կասկածը, եւ երկրորդը, խաղաղության պայմանագրի մեջ այս կամ այն դրույթի առկայությունը դեռևս չի նշանակում, որ խաղաղության պայմանագիրը վաղը չեմ իսկ կնքվելու է։ Ժիրայր, դիվանագիտության մեջ առավելևս միջազգային հարաբերություններում, քանի դեռ ամեն ինչ համաձայնեցված չի, ոչինչ համաձայնեցված չի, ես հերոյ եմ այն մտքից, որ Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը այն քաղաքական առաջնորդներ են, որոնք պատմական այս ժամանակահատվածում կնքելու են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր։ Եղբայր, խաղաղության պայմանագիր կնքելու համար անհրաժեշտ են բավարար նախադրյալներ, ոչ միայն ներ տարածաշրջանին, այլև աշխարհակաղակական, իսկ աշխարհակաղակական զարգացումների ներկա տրամաբանությունը մեզ հուշում է, որ չկա միջազգային կոնսենսուս Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստելու վերաբերյալ։ Տարածաշրջանում երրում են կրքերը, տարածաշրջանում դեռևս հիմնական մոդերատորի ֆիգուրան ուրվագծված չէ, մենք չգիտենք արևմուտք Ռուսաստան կոնֆլիկտը ինչպիսին է հանգուցալուծվելու, այս ֆոնի վրա ակնկալել, որ Հայաստանն ու Ադրբեջանը կնքելու են խաղաղության պայմանագիր, ես հեռու եմ մտքից, եւ վերջին ամենակարևորը, եղբայր, այդ խաղաղության պայմանագիրը այդ ձեր ձեռքի նման թղթի կտոր է, եթե չկան համապատասխան երաշխիքներ, իսկ երաշխիքների երաշխիքը դա քո պետության ներուժն է, ռեսուրսն է, ռազմաքաղաքական հաշվեկշիռն է, որպիսի Ադրբեջանը վախենա, զսպվի, չմտածի հարձակվելու մասին, ինքը հաշվարկանի, որ հարձակվելու գինը ավելի թանկ է լինելու, քան չհարձակվելու։ Մենք չենք կարողանում, մենք կենացային ինչ-որ ընկալումներով փորձում ենք մտածել, հույս տածել, որ Ադրբեջանը խաղաղություն է կնքելու Հայաստանի հետ, այդպես չի լինելու, եթե միջազգային ուժերը չուզենան, այդ պայմանագիրը չի կնքվի, բայց ավելին, մեր հասարակությունները էլ այսօր պատրաստ չեն։ Սրա մասին է խոսքը։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Ես ու շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայիս Նորիկյանի հետ։ Կարճատև դադար ու շարունակենք թողարկումը։